2020 թվականի պատերազմից հետո Հայաստանը հապկից որևէ տեսակի աջակցություն այդ թվում ռազմական չի ստացել։ Ֆակտոր AM-ի հետ զրույցում այս մասին տեղեկացրեց ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանը։ Իսկ ինչ աջակցություն է ակնկալում հայկական կողմը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը 3 մանրամասներ էր հայտնել նոյեմբերի 23-ին Երևանում անցկացված գագաթաժողովից և Հայաստանի վարչապետի չստորագրած փաստաթղթից։ Ստանիսլավ Զասի խոսքով ռազմաքաղաքական այդ կառույցը Հայաստանին առաջարկել է մի շարք միջոցառումներ, այդ թվում առաքելություն ուղարկել Ադրբեջանի հետ սահման իրավիճակը գնահատելու համար։ 20 թվականից հետո բոլորիս համար գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը բավականին ծանր կորուստներ են ունեցել և զինտեխնիկայի և բոլոր մարդկային ռեսուրսների առումով, բայց մենք այսօր մեր կորուստները դեռևս չենք վերականգնել և ասեմ, որ ՀԱՊԿ-ի կողմից երբևէ օգնության առաջարկ չի եղել այս մասով, որևէ տեսակի օգնության առաջարկ չի եղել, այդ թվում նաև ռազմական։ Спасибо большое, уважаемые коллеги. Наша сегодняшняя повестка исчерпана. Заседание завершено. Спасибо большое. Спасибо большое. Հայաստանի վարչապետը առաջարկված նախագիծը հրաժարվեց ստորագրել, պատճառաբանելով, թե փաստաթղթում այդպես էլ ներառված չէ կառույցի քաղաքական գնահատականը, ադրբեջանական հարձակումներին և Հայաստանի ինքնիշխան տարածքի որոշ հատվածների օկուպացիային։ Եթե ՀԱՊԿ-ը չի ընդունում, որ Հայաստանի տարածքները օկուպացված են, ինչ օգնության մասին կարող է խոսք լինել, հարցնում է իշխանական պատգամավորը։ Գնահատական տալ է իրավիճակին, սա կարևոր, սա ոչ թե համ Հայաստանի քմահաճույքն է, այլ ցանկացած տրամաբանական վերլուծության պարզագույն կանոն է սա, որ եթե մի բանի դեմ ուզում ես պայքարես կամ մի խնդիր ուզում եք լուծել, նախ պետք է հասկանանք այդ խնդիրը ինչում է կայանում, պետք է խնդրին անուն տալ, նոր հետո հասկանալ, թե ինչպես պետք է լուծել այդ խնդիրը կամ պայքարել այդ խնդիրը այդ պրոբլեմի դեմ։ Այն, որ ՀԱՊԿ-ում կան լուծում պահանջող խնդիրներ, չի հերքում նաև ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը, բայց և շեշտում է, շատ վատ է, որ 1.5 տարի նախագահելով ռազմաքաղաքական այդ կառույցում Հայաստանը չի կարողացել համաձայնեցնել հայկական կողմի համար ցանկալի փաստաթուղթ։ Կամ այդ փաստաթուղթը ընդհանուր առմամբ չպետք է ներկայացվեր գագաթաժողովի քննարկման հարցերին, բայց միևնույն ժամանակ էլ, եթե ներկայացվել է, ապա պետք է նաև այն ստորագրվել, նախկինում էլ և ՀԱՊԿ-ում կա այսպիսի մի փորձ, հա, ընդունված նաև կարելի ասել ավանդույթ, այն երկիրը, որը որ ղեկավարում է և այն երկրում, որտեղ որ անց են կացնում գոնե ամփոփիչ գագաթաժողովները, այդ երկրի համար նպաստող ինչ-որ փաստաթղթեր են ընդունվում, Հայաստանի Հանրապետությունը չի ընդունվել, դա նշանակում է, որ չգիտեմ, Հայաստանին կամ մեր երկրի ղեկավարներին բանի տեղ չեն դնում։ Եթե անգամ այդ փաստաթուղթը ստորագրվեր, միևնույն է, Հայաստանին որևէ օգնություն չէր տրամադրվի, հակադարձում է իշխող մեծամասնությունից Արմեն Խաչատրյանը։ Եվ չնայած այս պնդմանը, Խաչատրյանը հույս է հայտնում, որ ռազմաքաղաքական այդ կառույցը կկատարի պայմանագրային պարտավորությունները և անդամ երկրների ստորագրմանը կներկայացվի նախագծի լրամշակված տարբերակ։ Իրավիճակով պայմանավորված մի քայլ արվել է, մի որոշում կայացվել է և չի ստորագրվել այդ փաստաթուղթը, հաջորդը ինչ իրավիճակ կլինի և ինչ քննարկումներ, ինչ որոշումներ, դա արդեն ժամանակը ցույց կտա։ ՀԱՊԿ-ից դուրս գալը կարող է լինել որոշումներից կամ քննարկվող որոշում տարբերակներից մեկը։ Որևէ բան բացառված չէ, իհարկե, որևէ բան բացառված չէ, բայց ես կարծում եմ, որ ՀԱՊԿ անդամ երկրները ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանը չգնա այդ քայլին և Հայաստանում այդ քննարկումները տեղի չունենա։ Ու թեև ՀԱՊԿ-ից պայմանագրային պարտավորությունների կատարման ուղղությամբ արդեն տևական ժամանակ է որևէ շոշափելի քայլ չի արվում, այդուհանդերձ ընդդիմադիր պատգամավոր պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը այն կարծիքին է, որ Հայաստանի ռազմավարական դաշնակիցը կա և մնալու է այդ կառույցի առանցքային անդամ Ռուսաստանը։ Եթե մենք ընտրել ենք այն ճանապարհը, որը որ պետք է տանի մեր հարաբերությունների ձևավորման, այդ հարթակը Ռուսաստանի դաշնության հետ, այդ հարթակն էլ պետք է ընտրել ամենակարևորը և դրանով առաջ գնալ, որովհետև Ռուսաստանի դաշնությունն է մեր ռազմավարական գործընկերը, Ռուսաստանի դաշնության ուժերն են գտնվում այսօր
Արցախում եւ այն հայտարարությունները, որոնք որ ստորագրվել են, երեք ղեկավարների կողմից են ստորագրվել։ Մինչ այս պահը փաստաթղթի լրամշակման եւ դրա հնարավոր ստորագրման մասին որևէ տեղեկություն չկա։ Միայն կառավարության վերջին նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ դրանք ուղարկվել են լրամշակման, կրկին հույս հայտնելով, որ կկարողանան համաձայնության գալ։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում են նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։